Ստեփանակերտ Շուշի Բերձոր ավտոճանապարհը բաց է։ Այսօր նոյեմբերի 18-ն է եւ ազատության նկարահանող խումբը Արցախի մայրաքաղաքից շարժվեց Շուշիի ուղությամբ, այնուհետև Բերձոր։ Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարների ստորագրած համատեղ հայտարարության համաձայն Հայաստանի Հանրապետությունը Արցախին կապող հատվածը ունենալու է 5 կիլոմետրանոց լայնություն, որով անցնելու է ճանապարհը։ Մենք այժմ գտնվում ենք Շուշիի խաչմերուկում, տեսնում եք, սա այդ խաչմերուկն է, ռուս խաղաղապահներն են, ձախով բարձանում ենք դեպի Շուշի, ուղիղ ճանապարհը գնում է դեպի Բերձոր։ Можно пойти? Դեպի Շուշի բարձացող ճանապարհն է, տեսնում եք, շարժվեցինք դեպի Բերձոր։ Տեսնում եք, այստեղ ռուս խաղապահների հերթական հենակետն է, ադրբեջանական պետհամարանիչներով ավտոմեքենա էր անցավ, ռուս խաղապահներն են, իրենց հերթական հենակետը, մենք արդեն Բերձոր ենք մտնում։ Սրանք ռուսական խաղապահ ուժերի ավտոմեքենաներն են, որոնք շարժվում են դեպի Շուշի, դեպի Ստեփանակերտ այդ ճանապարհով։ Բերձորում տեղի բնակիչների հավաստմամբ կյանքը դանդաղ վերադառնում է բնականոն հուն։ Մեկը գալիս է, մեկը գնում է։ Դեցել ասեմ է զենքերը հազնում ենք այսօր, մեր ձերի զենքերն էլ է, որ տղա պաշտպանում էինք, հիմի որ հազնում ենք նշանակում արդեն լավ են ալի, ես կարծում է լավ պիտի ինի։ Ձեր ընտանիքը այստեղա թե ընտանիքը սենա Իջմիածին, Իջմիածին, բայց այսօր գալու է, տղես մոտը սա, տիկինս էլ այսօր գալու է, դենանք էլի, լավ կան։ Ոնց է, քաղաքում լույս, գազ։ Այսօր պտելն է, գազը հլա կոնգրես չգիտեք, որտեվ գազի մասին թեմա չկա, որտեվ մեկ ինչ պրոբլեմներ կա էլի։ Իսկ լույսը հենա զբաղվում են, որ այսօր պիտի ունենան։ Իսկ մանոտները մենակ ձեր խանութն է այստեղ բաց, թե հենա ներեւ խանութ կա բաց, դե առայժմ այդքանը կգան էլի։